Շնորհակալ եմ բարձրագույն դատական խորհրդին նման որոշում կայացնելու համար։ Այս դեպքում բարձրագույն դատական խորհուրդը կանգնեց հենց դատավորի կողքին, դատավորի անկախության կողքին եւ իրականացրեց արդարադատություն։ Եվ այս որոշումը կարծում եմ շատ լավ նաև ինքը իր մեջ նախադեպային որոշում կլինի քաղաքապահական վարույթների հետ կապված երկու իմաստով։ Առաջինը, որ ինչքան գիտեմ, սա առաջին դեպքն է, որ այս փուլում բարձրագույն դատական խորհուրդը միջնորդությունը կարճում է, դա եւս նախադեպային կլինի, եւ երկրորդ, այս որոշումով բարձրագույն, եթե որոշման հիմքում բնականաբար թե միջնորդությունը բավարարվել, ուրեմն դա է դրվել որոշման հիմքում, երկրորդ, դրանով կկանխվի այն արատավոր, ենթադրյալ արատավոր, այն վտանգավոր պրակտիկան, որը կարող է շարունակվել, որ օրինակ, եթե նախարարը ինչ-ինչ միջնորդություն է ներկայացնում, չի բավարարվում, դա այնց հետո ինքը քաղաքապահական վարույթ է հարուցում։ Այս որոշումով արդենից դա էլ կկանխվի, եւ եթե նախարարը այդ տվյալ գործով կողմ է, ուրեմն ենթադրվում է, որ ինքը չի կարող քաղաքապահական վարույթ հարուցել։ Դե եթե միջնորդությունը մերժվեր, պետք է անցնենք ընդհանուր կարգի քննության։ Եվ այդ դեպքում արդեն բոլոր հնարավոր մարտավարությունը ես կիրականացնեմ եւ կմասնակցեմ այդ քննությանը։ Իմ համար իսկ միս հարցին սպասել է թե ոչ, անկեղծ ասած, այո, սպասել էր։ Ես վստահ էի, որ իմ միջնորդությունը հիմնավոր է, զուտ շահագրգիռ կողմ լինելու առումով, սակայն մի փոքր չէի կարողում հասկանալ, ես փորում կկարճվի, թե ընդհանուր կարգով կքննվի, վերջում կկարճվի, բայց որ ես գիտեի, որ եթե կարճվի հիմքում դրվելու է սա հարուցման օրինական չլինելը, դրանում ես վստահ էի։ Արման Հովհաննիսյան, եւ օրեր առաջ մամուլում տեղեկություններ եղան, որ դատավորների, որոնց թվում նաեւ ձեզ, կարծես թե գաղտնալսել են կամ որևէ օպերատիվ հետախուզական միջոցառում է իրականացվել, այս մասով դուք ինչ ասելիք ունեք, ինչ գործեր, ինչ եք ձեռնարկել ձեր նկատմամբ, եթե… Այո, մամուլում հրապարակվածը ճիշտ է, դատավորների անուններում մասով թվարկված էր գաղտնալսումները տեղ ունեցա, այսինքն օպերատիվ հետախուզական միջոցառումները իրականացվել, գաղտնալսում, վերծանումներ, նաև քնչական գործողություններ։ Ես դեռևս իրավական առումով այդ գործի շրջանակներում հարցաքննվել եմ որպես վկայի կարգավիճակով, բայց ինչ որտեղ նաև, այսպես ասած, կասկածյալին տրվող հարցերով հարցաքննվել եմ այդ գործով։ Ես իրավական առումով որևէ բան դեռևս չեմ ձեռնարկել, բայց իմ դատավոր ընկերները, կոլեգան ընկերները ձեռնարկել են եւ միջնորդության բողոքարկումներ են կատարել, եւ ինչքան գիտեմ, բոլոր բողոքարկումները բավարարվել է, եւ այդ որոշումները, որը որ դատարանը թույլատրել է դատավորերին գաղտնալսել, վերծանումներ ստանալ եւ այլն, ճանաչվել են անօրինական։ Իսկ թե ես ինչպես եմ վերաբերվում, շատ վատ եմ վերաբերվում, որ կարելի է նման անհետ գործով դատավորներին, այն էլ այդ մեծ թվականակ դատավորներին այդպիսի գործողություններ իրականացնում։ Այդտեղ նախ անձեռնամխելությունն է խախտվում, նախ քրական դատավարության մի շարք նորմեր, սահմանության նախատեսած մի շարք նորմեր դրանով խախտվել է։ Հիմա չմարամասնեմ, չմտնենք այդ իրավական դաշտ, ես դա շատ վատ եմ գնահատում, միգուցե ես էլ իմ իրավական գործընթացները կսկսեմ այդ ուղությամբ։ Շնորհակալություն ձեզ հետ բոլորի շնորհակալեմ, ավայ մի բան պետք է ասեմ։ Այս առիթից օգտվելով նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկայգտնվողներին, այդ թվում լրատվական միջոցներին եւ նաև իմ ընկերներին, հարազատներին, փաստաբաններին, ովքեր արդեն մի քանի նիստ է գալիս են, ես հասկանում եմ, իրենք ինձ աջակցություն են հայտնում, այո, դա իմ համար շատ մեծ աջակցություն է, շատ ոգևորող է, եւ կարծում եմ իմ աշխատանքի հենց գնահատականը դրսեւորվում է հենց այս մարդկանց ներկայությամբ, ինչի համար բոլորի շատ շնորհակալ եմ։